հարևցե արեմտյան հայաստանի պետական հերոստատեսության եթերի լուրերով հերթական թողարկումն է այսօր եթերով այսօր Սամվել Ղարաբեդյանը կթարնար 60 տարեկան այսօր ադրբեջանական զինյալ ուժերի երասխի հատվածը գրագեր են հայկական թիրքերի ուղությամբ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահները անհրաժեշտ կհամարեն առանց նախապայմաններու փանակցությունները եւ Արցախի հիմնախնդիրի համաբարփակ կարգավորումը ցեղասպանության դարելիցին եզիները հանդես խոքան վահանչով արեմտյան հայաստանի վաննահանքին մեծ չրհեղեղ է Երևանի հնագիտական բեղումները ավարտվել են Հովանես Սումանյանի թանգարան 3-րդ բաժին Այսօր հուլիսի 30-ին գլրանար հայկական ճարտարապետությունը ուսումնասիրող Հայաստանի հիմնադրամի նախագահ Արեմտյան Հայաստանի ազգային խորհրդի հիմնադիր անդամ հուշարձանակետ Սամվել Ղարաբեդյանի 60-ամյակը Ամեն ինչի իմաստը քերակույն արժեքը հայրենիքն է սրբություններու սրբոցը Բոլորս կյանքի մեջ ունենք կիսացկած աշխատանքներ Կարևորը պատկանն է սերունդներուն որանոնք չհանցնվին եւ շարունակեն գրիվը Մենք արմատի խնդիր ունենք ինչ պետք է անել որ չչորանա այդ արմատը Պետք է սնուցել բոլոր ազգային ուժերը, որոնք կվերագենթանացնեն, կվերականգնեն մեր ազգային նկարագիրը։ Ամենաճշմարիտ, ամենաազնիվ արժեքը հայրենիքն է։ Մարդուն ազնվացնող, վեհացնող եւ վերբարձրացնող արժեքը եւս հայրենիքն է։ Սամվել Ղարաբեդյան։ Արմատներով Արեմտյան Հայաստանի դուրուփերան աշխարհի արժեշ, Խավարի Փերթախյուղեն Սերած Բաղդասարի Հերթաստանի շարավիղները ներ Սամվել Ղարաբեդյանը, ծնված մայրաքաղաքի մեջ։ Թեր բադանե հասակ հայրենի փնություն ուսումնասիրելու մղումով շրջակայած է ողջ Հայաստանը, իսկ 1978-ին սկսած լուսանկարած, չափած, նկարագրած է ամբողջ պատմական Հայաստանի հայկական հուշարձանները։ Երեք տասնամյակի ընթացքին հետազոտած և ցուցակագրած է հայ ճարտարապետության հազարավոր նմուշներ։ Անբազմաթիվ քյուղերու, քյուղադեղիներու, հանդամասերու առաջին հետազոտողն է, հարյուրավոր հուշարձաններու առաջին լուսանկարիչը, չափագրողը, հայտնաբերողն ու դեղորոշողը, հազարավոր վիմակներու առաջին ընթերցողն ու հրադարագիչը։ Ուշագրավի այն փաստը, որ հետազոտությունների առաջնայնությունը դված է այն տարածքներում, որտեղ առավել վտանգված եղեր են մեր պատմական հուշարձաններն ու մշակութային արժեքները։ Գազմած է դարբեր մարզերու հուշարձաններու քարտեզուղեցույցները։ Արցախի հանրապետության տարածքին չափագրած ավելի քան 200 հուշարձան, լուսանկարած է 24,000 կադր։ Հայկական ճարտարապետություն ուսումնասիրող հիմնադրամի Երևանյան գրասենյակի հայրենաբաշտ ղեկավարը ապրած է ընդամենը 58 տարի, բայց իր անվանն ու իր աշխատություններուն թարեր են վերաբահված։ Հուլիսի 30-ին ադրբեջանական զինված ուժերը հերթական անգամ սատրանքի դիմաց են հայ-ադրբեջանական սահմանի Նախիջևանյան ուղությամբ։ Արմեն Պրեսին այս մասին հայտնած է Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը։ Մասնավորապես ժամը 11:20-ին մինչև 11:30-ը ադրբեջանական ստորափազանումները Տիբուգահար զենքեր են եւ դարբեր դրամաչափի հերացական զինադեսակներ են գրակփացած են երասխի հատվածը դեղակայված հայկական թիրքերի ուղությամբ։ Պատասխան գործողություններով հակարագորդի գրակը թաթրած է։ Հայկական գոմե դուժածներ չկան գսվի հաղորդակրության մեջ։ ԵԱՀԿ Մինսկի խումբի համանախագահները հանդես եկած են հայտարարությամբ։ Հայտարարության մեջ մասնավորապես կսվի Համանախագահները մտահոգությամբ կվերաբերվին Հայաստան-Ադրբեջան սահմանի երկայնքով դեղի ունեցած վերջին միջատեպերուն ներառյալ զոհերու և մարդկային գորուսներու մասին հաղորդակրություններուն։ Համանախագահները գոչուղած են Հայաստանին և Ադրբեջանին անհապաղ նվազեցնել լարվածությունը ծերնբահ մնալ սատրիչ հրեդորապանութենեն և գործողություններեն, ամբողջությամբ կատարել իրենց պարտավորությունները նոյեմբերի 9-ի հայտարարության և հրատարակի մասին այլ պայմանավորվածություններու համաձայն։ Համանախագահները վերահաստատած են հակամարտության բոլոր մնացած հիմնական հարցերու փանակցված համաբարփակ եւ գայուն ղարքավորման անհրաժեշտությունը եւ գոմերուն գոչ կուղեն հնարավորինս շուտ վերադառնալ փանակցություններուն համանախագահներու հովանիի ներքո Համանախագահները վերահաստատել են իրենց համորաճակցությունը ԵԱՀԿ կորձող նախագահի անձնական ներկայացուցիչի եւ անոր խումբի շարունակական չանքերուն Եվրոպայի եզիներու համագարկող միությունը օգոստոսի 1-ին 7-ի ժամանակահատվածը գիրականացնել լայնածավալ հանդիպումներ, պահանջելով 2014-ի օգոստոսի 3-ին Շենգալի մեջ Դաեշի գոմե իրականացված սպանդը ճանաչել որպես ցեղասպանություն, ենթարկել քրեական պատասխանատվության ցեղասպանության համար պատասխանատու անձերու մասնավորապես Դաեշին, փրկել թերևս Դաեշի ցերկը գտնվող եզդի կանանց եւ երեխաներուն, ինչպես նաեւ ճանաչել Շենգալի ինքնավար ղարքավիճակը։ Գերմանիայի մեջ եզդիական շատ հաստատություններ եւ գազմագերբություններ հանդես եկած են համատեղ հայտարարությամբ 2014 թվականի օգոստոսի 3-ին Շենգալի գոդորաձի 7-րդ դարելիցի գաբակցությամբ Հայտարարության մեջ կսվի այս ցեղասպան հարցակման միջոցով փորձեցին եզդիական հասարակությունն ու հավատը ամբողջությամբ ոչնչացնել
Հայտարարությունը գիշեցնե որ հազարավոր մարդիկ սպաննվեցան, հազարավոր կանայք եւ երեխաներ, իսկ անոնց մի հազարավորներ թեր անհետ կորած են։ Հայտարարության մեջ նշված են նաեւ հետեւյալ պահանջները, որոնք վերաբերվին նաեւ Իրաքի, ԿԹԳ-ի եւ Եվրամիության եւ Եվրոպայի թերերուն ցեղասպանության եւ անոր հետեւանքներու հարցով։ Իրաքը պետք է ճանաչի Շենգալի ինքնավարությունը, վարչագազմի եւ գարքավիճակը համապատասխան իր սահմանադրությամբ։ Ամերիկա Միացյալ Նահանգների, Եվրոպական եւ Միջազգային ինստիտուտները պետք է դադարեցնեն եզդիներուն թուրքական պետությունով սպառնալիքները։ Քրդական դեմոկրատական գուսակցությունը պետք է դադարեցնե իր համագործակցությունը թուրքական պետության հետ եւ ճանաչի Շենգալի ժողովրդի կամքը։ Մինչ արևմտյան Հայաստանի շարքը շրջաններու մեջ մոլեկներ են անդարային մեծ հրթեհները, որոշ շրջաններ չի դադարի իր արատեղումները, առաջացնելով սելավ ու չրհեղեղ։ Այդ շրջաններեն մեկ արևմտյան Հայաստանի Վան նահանգն է, որու Սարայ, Օզլապ եւ Բաշկալեկավարներուն մեջ տեղի ունեցած չրհեղեղի պատճառով տասնյակ քաղաքացիներ մնացել են ճանապարհին, իսկ տասնյակ մանր եղջերավոր անասուններ սատկեր են։ Վնասվել է նաև մեկ բեռնադար ինքնաշարժ, չթիմանալով ջուրի հոսանքին, բաժնված է երկու մասի։ 4 կավարներ ու 13 թաղամասեր չրհեղեղեն ավիրված ճանապարհներու նորոգման աշխատանքները սկսած են։ Երևանի հնավայրին մեջ Երևանի հնագիտական բեղումները ավարտելու գաբակցությամբ Երևանի փոխքաղաքապետ Քայանե Մելքոմ Մելքոմյանի եւ Հայաստանի Հանրապետության մեջ Ֆրանսայի թեսպան Ժոնաթան Լակոդին ներկայացուցին 2021 թվականի առաքելության ուսումնասիրություններու արդյունքները։ Մելքոմ Մելքոմյանն ու Լակոդը շրջեցին հնավայրի տարածքը, ծանոթացան գալարված աշխատանքներուն, այնուհետև ասուլիսով հանդես եկան։ Իր խոսքին մեջ Ջոնաթան Լակոդն ընդգծեց, որ այս ժառանգությունը բավական կարևոր է Երևանի եւ ընդհանուր տարածաշրջանի պատմության համար։ Այս Ֆրանսիայի գոմը Հայաստանի մեջ իրակորձվող ժառանգության ոլորտին ընդհանուր մեծ ծրագիրներու մաս կգազմ է։ Ֆրանսիան Հայաստանի հետ կսկսի ժառանգության պահպանման համագործակցություն, քանի որ հայկական ժառանգությունը վտանգված է։ Մենք կցանկանանք Հայաստանի գողքին լալ, որպեսզի պահպանենք այդ ժառանգությունը եւ արժեվորենք, նշեց Լակոդը։ Արկելոս Սանկարանի դնորեն Միքայել Բադալյանը շեշտեց, որ այս հնավայրը շատ կարևոր նշանակություն ունի ոչ միայն Հայաստանի մեջ, այլ եւ ամբողջ տարածաշրջանի հնագիտության ուսումնասիրության համար։ Այս ուսումնասիրություններու մասին տեղյակ են բազմաթիվ հնագետներ եւ ամենահեղինակավոր ուրարտակետներու կողմէ արժանացել են ամենափարցեր քննադանքին, ըսավ Բադալյանը։ Հիշեցնենք 2008 թվականին վեր Երևանի ամրոցին մեջ կիրականացվի հնագիտական բեղումներու լուրջ ծրագիր։ Այսօր Western Armenia TV-ի եթերով գամփոփենք եւ ցերթադին կհանցնենք Հովհաննես Թումանյանի թանգարանի մեջ նկարահանված տեսանյութերու երրորդ բաժինը, որտեղ կարող եք տեսնել, թե ինչպես եւ ինչ պայմաններով ապրած է ամենայն հայոց բանաստեղծը։ Տեսանյութի մեջ կցուցադրվի անոր աշխատասենյակը, հյուրասենյակը, աղջիկներու սենյակները, որտեղ ցուցադրված են հայերուն բնորոշ յուրահատուկ եւ ազգային ոճը։ Կներկայացվի պատմություններ իր եւ ընկերներու հետ հանդիպումներն, ձավալած կորձունեութենան եւ այլն։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը, հաջորդին թեզի կներկայացնենք Գևոր Քաջյանի կատարողությամբ զուլոս ստեղծագործությունը։ Տեսահոլովակյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայ Քեչեն։ Մնացեք խաղաղությամբ։